Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում Նորան Տապանն է և այսօր մենք զրուցելու ենք ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Աշոտ Գևորգյանի հետ։ Պարոն Գևորգյան, ամբողջ Հայաստանում հիմա հիմնական խոսակցությունները վերաբերվում են անվտանգությանը։ Մենք ապրում ենք մի այնպիսի դարաշրջան, երբ փաստորեն ապացուցել ենք, որ 30 տարին մեզ բավարար չէր, որպեսզի մենք կառուցենք ամուր պետություն, և եկել ենք հասել ենք մի տեղ, որ աշխարհաքաղաքական խոշոր փոփոխությունների ընթացքում շատ ռեալ է մնալ փլատակների տակ, և հիմա պետք է հատուկ սուրմիտք, հատուկ ոչ ստանդարտ լուծումներ, որոնք որ հնարավորություն կտան մեզ այս իրավիճակում ոտքի վրա կանգնած մնալ։ Ձեր կարծիքով անվտանգային ո՞ր գործողություններն են, որ այս պահի դրությամբ առավել կարևոր են Հայաստանի Հանրապետության համար։ Շնորհակալություն հրավերի համար, ես ցանկանում եմ նշել, որ դե անվտանգային համակարգը դա բազմաշերտ հասկացողություն է, և չկա արտաքին միայն անվտանգության խնդիր, անվտանգությունը սկսվում է ներսի անվտանգություն և տարածվում է արտաքին անվտանգային համակարգին։ Ցավոք սրտի 30 տարվա, այդ Սովետ Միության փլուզումից հետո մենք չունեցանք այնպիսի ազգային էլիտա, որը մտածեր լուրջ և այդ խնդիրները հետևողականեր նորեն լուծեր։ Ընդհակառակ, հետևողականորեն և ներքին անվտանգային համակարգը և արտաքին տապալվելա, այսօր բոլոր պետական ինստիտուտները դա բուտաֆորյաներ են, դա կլինի արտաքին գործերի մինիստրություն, դա կլինի… Ինչ եք այդպես ասում։ Ես հեսա կհիմնավոր եմ, հենց հիմի կհիմնավոր եմ, դա կլինի այսպես ասած բարձր տեխնոլոգիաների նախարարություն, որի հետ առնչվում ենք արդեն 2 տարուց ավել, և ամեն… Կարծես թե այդ նախարարությունը եղած նախարարությունների մեջ ամենա այսպես… Ոչ, ոչ, ոչ… Ադեկվատն է։ Չկա, չէ, տենց բան չկա, մենք տեսնում ենք, որ անադեկվատ որոշումներ, ես մի չեմ ուզում ասենք բաներ ասել, փաստացի, փաստական, որ ցույց տա կամ իրենց ոչ կոմպետենտությունը կամ լրիվ վերահսկողությունը դրսի ուժերի կամ կողմից։ Հիմի ասենք մենք ինչ ունենք, ներքին անվտանգություն, ասենք դա կրթությունն է, դա բժշկությունն է, դա գյուղատնտեսությունն է, տեսնում ենք ինչ վիճակներում է, գտնում ենք բոլոր բոլոր… Տեսեք, այդ հարցերը ինձ թվում է երկար տարիներ չեն ընկալվել որպես անվտանգության հարցեր։ Ախր ո՞նց չեն ընկալվել, այն մարդիկ, որոնք քիչ թե շատ այսպես ասած վերլուծելու ընդունակություն ունեն, նրանք հասկանում են, որ չկա, չի կարա լինի, օրինակ ասենք ներքին անվտանգությունը լրիվ խաթարված լինի, արտաքին անվտանգային մենք լավ վիճակ ունենք, տես բաներ չկա, կա, երբ որ ասենք ներքին վիճակը կայուն է, և անվտանգություն իսկապես բոլոր տիպի կպարենային, առողջապահական, սահմանային և այլ կրիմինալ այդ բոլորը վերահսկելյա, բնականաբար դա նշանակում է, որ ղեկավարումը կատարում է առողջ բանականություն ունեցող համակարգերով։ Այսօր մեր բոլոր համակարգերը խաթարված են այն կարգի, որ հնարավոր չի հասկանալ, ասենք բացարձակ ոչ կոմպետենտ մարդկանց նշանակում է այդ ոլորտներում, ասենք կարող է արևելագիտական մասնագետը լինի ենթադրենք տեխնոլոգիաների բանը, լիդեր կամ չգիտեմ, սես բաներ էլ է, բայց այդ բոլորը միտումնավոր է արվում, բնականա ես այդ եմ տեսնում, որտև վերջին աշխով ես ունեմ իմ այսպես ասած վերլուծության գործիքները, ես դիտարկում եմ, ասենք ենթադրենք, եթե խոսքը գնում է
ընդհանրապես մեր անվտանգության համակարգից, ես չեմ վերցնում, մենակ վերջի 30 տարին, ես վերցնում 300 տարի, մենք ում հետ ենք առնչվել և ինչ անվտանգային համակարգի մեջ ենք գտնվել, ես ասում եմ, վերջի 300 տարին մենք ըստ էության ենթարկվել ենք պերմանենտ ցեղասպանությունների, որը հիմի ակտիվ շարունակում է կլեպտոկրատ և հանցավոր ռեժիմ Պուտինի, որտեղ ասենք Էրդողան, Ալիև, Նետանյահու և այլ այս բոլոր ռեժիմ այդ կոալիցիան մասնակցել է ցեղասպանությանը, բայց ոչ հասարակության մոտ, ոչ առավելի վես այդ կառավարման օղակներում այդ հասկացողությունը չկա, ասենք ես ասում եմ, որ ասենք ենթադրենք ինչ դերակատարություն են ունեցել Ռուսաստանը, տվյալ դեպքում Պուտինյան, ես չեմ ասում ռուս ազգի եւ այլ եւ այլ, դե եթե 300 տարի կտրվածքով եք նայում, վերջերջո այդ գալիս է Պետրոս մեծի առաջին, այո, Պետրոս մեծից, այո, գալիս է եւ ես իմ եզրակացություններ ունեմ խիստ, ուղղակի իմի չեմ ուզում բան, մենք շատ հեռանանք բուն խնդրից, թե մեր անելիքներից, մենք տեսել ենք ահռելի կոլապս մեր օրանի, բնակության առանի, թվականակի եւ այլ եւ այլ, ու եզրակացություն չենք ուզում անել, մեզ անդադ ներշնչում է, որ մենք թույլ ենք, մենք չգիտեմ, անկարող ենք, այդ բոլորը սաղ, բոլորը սուտ է, ես ուղղակի մենք նույնիսկ այս վիճակում բավական մեծ ներուժ ունենք, ես մենք ասելով ի նկատում հայկական հայ էթնոսը, կամ ես նաև ասում հայք, հայք, որը մի սփռված է ամբողջ աշխարհում մեկ, և մասնագիտական, և ռազմական գործիչների, և դիվանագիտական և այլն, բայց տեսեք ինչ է կատարվում, երբ որ ասենք Ռուսաստանի վերնախավը բաց այդ պաշտպանության նախարար, արտաքին գործերի նախարար և այլն, տարբեր տիպի էքսպերտներ, որոնք ժամանակին, այսպես ասած, իրենց ներկայացնում են որպես հայամետ, վերջում պարզվեց ամենա ստոր հակահայ գործիչներն են, դա վերաբերում է ենթադրենք Տարասովին, Կորելովին, Եվսեևին և այլն, որոնք ուղղակի բացառում են հայ էթնոսի ինքնուրույն ապրելու հնարավորությունը այս տարածաշրջանում, ասում են իլի կամ Դուգին կոչեցյալ է, այդ խայտարակ ֆաշիստ է, որը մատ է անդադ մատա թափ տալիս, ասում է կամ մեր հետ կմեռնեք, կամ մեր հետ կապրեք, չէ, ես ինչ պարտավոր եմ ձեր հետ մեռնեմ կամ ձեր հետ ապրեմ, գնացեք, դուք հենց դա այդ վերջի ելույթների իր հատվածները, բայց տեսեք, ասենք ես չեմ ուզում ես կառավարության մասին խոսալ, որտեղ բազմաթիվ անգամ ասել եմ, բացարձակ արտաքին կառավարման տակ գտնվող ռեժիմ, որը ոչ մի առնչություն չունի հայկական խնդիրների, հայության, հայկականության հետ, ուղղակի հայախոս մարդիկ են, մեծ մասը գործակալ, ու հասարակապես արտաքին գործերի մինիստրին բացահայտեցին նախկին ռեժիմի Սերժ Սարգսյանը և այլ այդ որ գործակալա ԿԳԲ-ի, նույն մեր ասենք այդ ազգային անվտանգության ծառայություն, ուղղակի ՖՍԲ-ի ֆիլիալն է։ Դուք լուրջ եք ընդունում այդպիսի բաները։ Գիտեք ինչ, ես երբ որ տեսնում եմ գործողությունները դրանից հետո, ես այո շատ լուրջ եմ ընդունում, դուք կարող եք ասել այդ բոլորը ինչ որ ասում եմ, թո ինքը ես չեմ լսել պատասխան, և ընդհանրապես իր անցյալը նայում եմ անհայտությունից, ոչ մի կրթություն չունենալով, մի անգամից հայտնում է, դե ինքայլականները ճանապարհով են բոլորը հայտնել, ինքայլականները դա շատ վտանգավոր աղանդա, որը բերվել է մանիպուլյացիաներով և բռնազավթվել է հայկական պետության պարզապես իշխանությունը։ Դուք խոսում եք արդ գործնախարարությունից և այլն, ես ուրիշ բանի վրա ուշադրություն դարձրեցի, ես հիմի ուզում էի ավելի առարկայական գնանք, այո, հիմի մենք տեսնում ենք, որ ասենք
ոչ մի պետական ինստիտուտ իր գործառույթը չի կատարում։ Ну, կարամ ասեմ, համարա չի կատարում, ու կարող է ինչ-որ որոշ, ինչ-որ, չգիտեմ, բացառություն։ Այդ կարող գործառույթները սահմանված են իրանց կանոնադրություններով։ Հա, իրենք սահմանել են։ Որոնք գուցե ի սկզբան է սխալ են, այսինքն գիտեք, այսպիսի մի բան կա, ես ձեր կարծիքն եմ ուզում տեսնել։ Բոլոր օրենքները չեն, որոնք որ եթե մարդը մտածում է եւ ինչ որ կանոնակարգը սարքում իր պետական կառավարման համակարգի, բոլորին չի նշանակում, որ այդ կանոնակարգը վիճակի է կենսունակ լինելու։ Հիմա մենք պատրաստել ենք մի կանոնակարգ, որին հետևում ենք։ Մենք չենք ոչ մի, ես հենց դա եմ ասում, հայ ժողովրդի կողմից չի մշակվել ոչ սահմանադրություն, ես չեմ ասում, թե չկա սահմանադրություն, որ ասենք հայ ժողովրդի կողմից, ինչ որ հատվածի կողմից սահմանադրություն ստեղծվեր, ենթադրենք դրվեր եւ քննարկվեր, ընդունվեր, դա չի եղել, հատ այդպեսի փաստաթուղթ չէ, դա չի եղել, ուրեմն եղելա դրսից պարտադրված սահմանադրություններ, հրճակագիրը այդպեսին չի, համենդեպս էսպես հրճակագիր, այո, գուցե դա այդպեսին չի, դրանից հետո ամեն ինչ, ինչ որ սահմանադրություն եղելա, դա բոլորը կեղծ ձևով ընդունված աղել, Լևոն Տեր-Պետրոսյանի եւ մնացած բոլոր սահմանադրությունները իրականում կեղծիքով անցկացված սահմանադրություններ են, բայց էլի դրանից չեմ ուզում խոսում, հիմի ինչ պետքա անել։ Հիմի մենք ունենք բռնազավթված պետություն, որը չի արտահայտում հայ ժողովրդի շահերը, բայց ունենք հզոր մի հայկական սփյուռք եւ այլ, որը եթե ինքը ցանկանում է իրեն, այսպես ասած, իրեն անկազմակերպ, ծրված, շերտավորված, իր հետ կրվող, այո, դա եւ շատ ժամանակ հատուկարվում է դրսի ուժերի կողմից, այո, հիմի պետք է այն առողջ հատվածը, որ կարող է ինքը հանդիսանա միավորման, այսպես ասած, բյուրեղացման ուղակ գործի։ Ինչու սփյուռքը է, ոչ թե մենք։ Մենք էլ, ես ասում եմ, որտեղ սփյուռքը հիմա իր ծավալով եւ քշրով շատ ավելի մեծ է, քան բուն Հայաստանի այս ժողովուրդը, որ ստեղ ապրում է։ Դրա համար սփյուռքի անելքը շատ մեծ է։ Տեսեք, ոչ մի կառավարություն չի թույլ տալի իրականում, որ նա խառնվի, ճիշտ խառնվի այդ գործերին, չնայած լիքը հայեցակարգեր կան, բայց որևէ ռացիոնալ հայեցակարգ որևէ իշխանության կողմից հայկական չի քննարկվել եւ չի դրել օրակարգի մեջ, որ մարդիկ իմանան ինչ կա, ինչ չկա, օրինակ ասենք ինչ կա ցուցադրվով պետք է ապրենք, օրինակ հիմ բոլորն էլ հասկանում են, որ օլիգարխիկ տնտեսությունը Հայաստանի վերջն է, որտեղ մի քանի օլիգարխները, որոնք իրենք այսպես իրանց մոտ հայրենիքի զգացողություն եւ այլ այդ սախ խառնում է բիզնեսի հետ, իրենք կարան վաճառեն ենթադրենք թուրքերին, որը եւ մենք տեսնում ենք, եւ պատահական չեն ասում, որ ասենք Սուրմալուի այդ պայթունը խիստ կասկածներ կան, թե դա եղել է ինչ որ սովորական պայթուն, ամենայն դեպս այդ հետաքննությունը, այո, այդպիսի լուրեր կան, որ այդպիսի կասկածներ կան։ Նորից էլի դրանից ես ուզեմ խոսեմ հետեւյալ, հայ ազգը պետքա ինքը վերադառնա իր քաղաքակրթական, այո, ասում եք պետքա վերադառնա, կներեք, որ ընդհատում եմ, ես միշտ ուզում եմ դրա հետ լինի մեխանիզմ, գործիք, որովհետև պետքա վերադառնալը, մենք նույնիսկ որ կազմակերպված ենք, հայկական ինստիտուտների մեջ ենք եւ այլն եւ այլն Հայաստանում, Վերջերջը ունենք, չունենք մեր պետություն, ունենք մեր ինչ-որ մի բան։ Այդ գործիքը մենք պետքա ստեղծենք, ասենք, դա ոչ մեկը չի ստեղծի տա մեզ, մենք առաջարկում ենք, ասենք, եթե այդ գաղափարի շուրջ գոնե 1000 մարդ միավորվի, որ հասկանա, օրինակ, մեր ճանապարհը ոչ թե լարսն է, որի համար մենք մղկտում ենք, չգիտեմ, այլ դեպի հարավ, հյուսիս, հարավ, Զանգեզուրով, ուղիղ Իրան եւ Իրանից Հնդկաստան եւ բան արաբական ծոցի երկրներ, տարերական բանա բոլոր բիզնեսմենների հետ, որ խոսում եմ ես, այս
բոլորը հասկանում են, բայց բոլոր չեն ընկալում այն կերպ, ոնց որ ես որդա կյանքի ճանապարհը, որ մենք պետք է բացենք։ Ես մի քիչ առարկեմ, այսինքն կարևոր չի։ Տեսեք, ինչու մենք այսքան ժամանակ Իրանի հետ հարևանություն ունենք 30 տարի։ Այո։ Եվ ինչ որ ծիծաղելի շրջանառություն ունենք։ Շատ պարզ պատճառով, շատ պարզ։ Ես բազմաթիվ կասեմ հնարավորություններ, ես խոսացել եմ նաև Իրանի պարլամենտի դեպուտատների հետ, նախկին հայ դեպուտատների հետ, բազմաթիվ լավ հնարավորություններ կա։ Դա վերահսկելի մեր կառավարությունները։ Բացարձակ ես էլ եմ ասում, որևէ կառավարություն, դա լինի Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչյան, Սերժ Սարգսյան կամ վերջինս, դրանք հաշվետու չեն հանրության առաջ, նրանք լրիվ կառավարում են եւ կառավարում են այսօր բացահայտ Կրեմլի կողմից, եւ ցավոք սրտի Կրեմլը ինքը նաեւ ինքն էլ արտակին նաեւ կառավարման խումբա դարը, որտեղ այդ հարցով ինձ քննարկում սիոնիստների, որտեղ ինձ քննադատվում, ասում են, որ դու տենց ասում ես, դու պատասխանատվությունը Ռուսաստանի վրայից ոնց որ հանում ես, ես չեմ անում։ Ռուս ժողովուրդն էլ է պատասխանատու իր պետության համար, ինչպես նաև մենք մեր պետության համար։ Եվ որ պատասխանատու ենք, ի՞նչ։ Այսինքն դա խոսք է, ասում ես, գնում ես, հիմա հիմի ես ասում, որևէ հերոստատիտող ձեր կարծիքով հիմա պետք է ասի, ես պատասխանատու եմ, որ Նիկոլ Փաշինյանն է մեր իշխանության ղեկին։ Դե գիտեք ինչ, մենք հավաքական պատասխանատվություն պետք է ունենանք, որ թույլ չտանք, որպեսզի այդ տիպի անձի։ Դե ես դրա համար եմ ասում, այո, ճիշտ եք ասում։ Հիմի տեսեք ինչ ալնելու, ես նկարագրեմ, ես պայծառատես չեմ, բայց որոշ իրացիոնալ հաշվարկներ իմ գլխով էլ անցնում։ Այս տիպի այլանդակ արհամարանքը, որը իշխանություններ իր ժողովրդին, սամպատի չի անցնելու։ Դա եթե դա վերջանալու մակրումով, մակրումով շատ հնարավոր ուղություններից մեկը, որ կլինի, ինձ թվում է, դա լինի Նեմեսիս երկրորդ, հատկապես ներքին, դա որ բազմաթիվ դավաճաններ կան բացահայտ գործող, նրանք կոչնչացվեն, եւ դա կլինի այսինքն ոնց են ասում, շատ կտրուկ անցում, էլի, որտեղ հայ ազգի մեջ ես տեսնում եմ, այո, տեսնում եմ, որ այդ ատամները սեղմված, այդ վիճակը դա երկար չի բանանել, թող այդ իշխանությունները իմանան, որ իրենց տան մուտքերում եւ այլն կոչնչացվեն։ Ես ես չեմ առաջարկում որպես մեթոդ, բայց իրենք տանում են այդ մեթոդին, չի կարող սենս գոյատևել, հասկանում եք, հասարակությունը այլասերվել, դպրոցները քանդվել, բուհերը քանդվել։ Դուք կարծում եք, որ 1-2 մարդու փոփոխությունը կարող է իրավիճակ փոխել։ 1 մարդու փոփոխությունը կարող է իրավիճակ, եթե ինքը տարողունակ մարդ է։ Ես կարամ կոնկրետ վերեմ օրինակ, որ մենք նույնիսկ մենք հայերս չեն գիտակցում, ասենք մեր ներդրումը Ռուսաստանի այսօր գոյության մեջ։ Մենք մտավորական մարդկանց մեծ մասը չգե, ասեմ, գիտեք ինչ, ես կարամ նշեմ մի հատ դեպք հայի հետ կապված, որ այդ հայը չներ, ուղղակի կարող է Ռուսաստանը միջուկային զենք չունենար ու այս դեպքում այս տիպի վարք չէր դրսևորի, բայց դա ուղղակի ուրիշ խոսակցություն է, ես ասեմ, մարդիկ, առանձին մարդիկ էլ շատ կարևոր են, վառ օրինակ Նժդեհ, եթե Նժդեհ չլիներ, ուղղակի ես Հայաստանի Հանրապետությունը չէր լինի, եւ շատ հայեր, որ հիմա ապրում են, չէին լինի։ Բայց այսօր կան մարդիկ, լիքը մարդիկ, որ Նժդեհի աննով երթվում են, բայց իրենք իրական հոգում իրանց գիտակցությամբ հական Նժդեհական են, նրանք առաջինն էին լինելու, որ Նժդեհին դավաճանելու էին։ Եվ շատ լավ գիտենք, որ ասենք այդպիսի բան դավաճանության դեպքեր Զանգեզուրում եղել է Նժդեհի հանդեպ, Նժդեհը մի պահ թողել է եւ թուրքերը եկել, մտել են, կոտորել, բռնաբարել եւ այլն, հետո այդ նույն ժողովուրդը վազել, ասել է Նժդեհին արի փրկի։ Ես այդ շեշտեցի, որ մի մարդն էլ կարող է շատ բան փոխի։ Մենք շատ մեծ ներուժ ունենք, մենք պետք է հիմի մեր առաջի հարաբերությունները պարզենք
եւ ակտիվացնենք Իրանի հետ, որը այսօր իսկապես բավական մեծ զարգացող եւ մեծ թափով զարգացող երկիր է։ Ես հասկանում եմ, եթե մենք լինեինք սուվերեն ինքնիշխան պետություն, ինչպեսին հրճակում ենք, մենք կարող ենք մեր ուրեմն որոշումները կայացնել որպես պետություն, ում հետ բարեկամություն անել, ում հետ բարեկամություն չանել եւ այլն, բայց այո, փաստն այն է, որ այս ամբողջ շուրջ 30 տարիների ընթացքում մենք միշտ կախված ենք եղել որոշակի որոշումներից, որոնք արվել են հիմնականում Ռուսաստանի ուղղությամբ։ Դե այդ գործակալական ցանցը, որը քայքայում է երկիրը, դուք ախր դնում եք դա գործակալական ցանց, ներողություն եմ խնդրում, ինչի մասին է խոսքը, մենք Իրանի հարևան երկիր ենք, այո, Իրանում գազը շատ ավելի էժան արժի, քան Ռուսաստանում, եւ մենք գերադասում ենք գազը ստանալ Ռուսաստանից։ Ո՞վ է այդ Դակարին Կարապետյանն երազում, որը ինքը ստրկացրեց Գազպրոմով Հայաստանը, եւ հիմի ուզում է գա իշխանություն վերցնի, ծնվելով դա ո՞նց բացատրեց, դա այդ մարդու հոգեկերտված կա, դա ո՞վ է։ Կամ մեկ ուրիշ փաստ, մենք գիտենք, որ հիմա մենք գազամուղ ունենք Իրանի հետ, այո, որը որ հսկայական մելիորացիոն աշխատանքների, այդ որ հողային աշխատանքների ավելի ճիշտ անվանենք, կատարումից հետո այդտեղով անցնում է շատ բարակ մի խողովակ, որ կարող է 10 անգամ ավելի հաստ խողովակ անցնել, այո, այսինքն բայց ի՞նչ անցնում է դե հիմի էտա, դա խնդիրը այն է, որ բռնազախված է մեր պետությունը, եւ այս մարդիկ ժողովուրդը պետք է հասկանա, ախր ժողովուրդը սուվերական հոտաղնել, բանվորնել, գիտնականնել, բայց երբ որ համասարանում գնում ես եւ հանդիպում ես դասախոսի, որը ասում է, դե մենք առանց ռուսների չէ, ռուսները մասնակցել են պատերազմին, եսի նկատնեմ Պուտինյան Ռուսաստանը, խոսքը չի գնում ռուս ժողովրդի մեջ, դա հանցավոր ցեղասպան մեխանիզմ է, որը մասնակցել է եւ շարունակում է մեզ ցեղասպանության ենթարկել, եւ շատ լավ, դիմադրություն պետք է լինի, հասկանում եք ինչա, դիմադրությունը ժողովրդական պետք է լինի։ Մի ժամանակ սրանից մի 2-3 տարի առաջ Ռուսաստանին բարեկամ համարող մարդկանց թիվ Հայաստանում շատ ավելի շատ էր, հիմա պատերազմից հետո շատ-շատերը հասկանում են, որ Ռուսաստանը սկսել է թշնամական վերաբերմունք ունենալ, սկսել է, թե միշտ է ունեցել այդ էլ հարցի մյուս կողմը, այո, հիմա, բայց այն պայմաններում, երբ որ Ռուսաստանը ունի տոտալ վերահսկողություն այստեղ, ունի բազմաթիվ գործակալներ, ինչպես դուք եք ասում, ունի իրեն են պատկանում գլխավոր կոմունիկացիաներ, ես չգիտեմ, երկաթուղի, գազ, էլեկտրականություն, հեռախոս, այս պարագայում հանկարծ հեղափոխության կոչը, դա իրատեսական է արդյոք։ Ամեն ինչ իրատեսական, սկզբից հեղափոխությունը մարդկանց գլխումներում պետք է լինի, որ մարդիկ ճշգրիտ հասկանան, որ իրենց խնդիրները ոչ միայն Ռուսաստանը չի լուծելու, այլ չի ցանկանում լուծել, եւ առավելես ինքը վաճառելու է մինչև վերջ։ Հիմի, այնտեղ ես օրինակ ընկերներում ասում եմ, գիտեք ինչ, հեսա կարող է այնտեղ փոխվի իրավիճակը, հնարավոր է փոխվի իրավիճակը այնտեղ, բայց ոչ թե մեր հետ կապված, եւ ռուսները ոնց որ ինչպես դելյագիններ ասում են, եզինա ռուսներից, ատոմային ռումբ կցեն Բաքվի վրա, որտեղ այն լկտի պահվածքը, այդ արեստացին ազգը եւ արեստացին պետությունը, ես որը ստեղծվել են ռուս բոլշևիկները, որոնք ինչպես հայտնի է, դրանք հիմնականում հրեաներն էին եւ իրենց գործիքներ եւ հայերը, հա, այո, հայերը եւ այո, այո, միամիտ հայերը, Ստեփան Շահունյանի նման մի քանի հոգի, որոնց հետո արագ ոչնչացրեցին, որ հետ չմնա, եւ բանը նա այնքան խոչընդոտներ է ստեղծում բուն այդ երկրի, առելի երկրի
համար հիմի ասենք այդ ամբողջ միջը նկատի ունեք։ Ես նկատն եմ, որ հիմի բանակցություններ են գնում Ռուսաստանը շրջանցելու էներգակիրները Ադրբեջանով տանելու եւ այլ, այն ինչ որ մեզ Ռուսաստանը չի թույլ տալ այդ բանը գազա լուղը սարքել ավելի մեծ։ Չի կարծում, որ այդ ամբողջը կեղծ մտածում է, որովհետեւ Բաքուն վերջերջո արտահանելու է ռուսական նավթը։ Այսինքն դա մի հատ դուք հասկանում եք, պատժամիջոցները շրջանցելու, այդ պատժամիջոցները շատ երկար են տևելու, եւ Բաքուն ի՞նչ է Իրանից ներկայացնում, որ այդ նավթը ռուսական կամ գազը եւ արտահանելով Իրան ինքը ավելի շատ շահույթ ստանա, քան ռուսները, դա ո՞նց կհանդուրժվի։ Ես չեմ կարծում ինքը ավելի շատ շահույթ կստանա, ինքը ավելի քիչ շահույթ կստանա, բայց ինքը կօգտի շրջանցելը։ Դե դրանով ինքը չի կարա բանը Ռուսաստանը կատարել ամենամեծ սխալ քայլը, ինքը ոչ բանը նոր ժամանակների հայկական մուսասիրն է ոչնչացել, եւ դրա պատիժը լինելու է ամբողջ Ռուսաստանի փլուզումը եւ տրոհումը, եթե ինքը շարունակի այդ տեմպով։ Ես դա ոնց նա հաճույքով չեմ ասում, դա օբյեկտիվ ես տեսնում եմ, էլի։ Գիտեք ինչ, Սարգունը, երբ որ Մուսասիրը Սարգուն երկրորդի մասն է խոսքը, էլի, Մուսասիրը թալանեց, այլանդակեց, ոչնչացրեց եւ այլ եւ այլ, Իրանից իրապետությունից բան չմնաց որոշ ժամանակ հետո, բայց Մուսասիրի տաճարի այդ սիլուետը ՅՈՒՆԵՍԿՕ-ի էմբլեմայի վրա մնաց։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Կա ինչ որ իրացիոնալ բաներ, երբ որ հայր այդքան բան են արել այդ պետության կայացման, մշակույթի, աշխարակալության համար, ատոմային զենքի եւ այլն, դու վեկալում ես այն ժողովուրդը, որ քո համար տես ծառայելա, դու վեկալում ես, ոչնչացնում ես, դա պատիժը անխուսափելի գալու է, անհատական եւ կոլեկտիվ։ Կոլեկտիվ վերաբերում է կոնկրետ պետությանը։ Ես իհարկե այս պահին էլ համագործակցությունն եմ, ռուս կոլեգաներն եմ, բարեկամներ ունեմ եւ այլն, դա չի վերաբերում, բայց պետությունը ինքը դարել է իսկական չարիքի կայսրություն։ Իհարկե, բան ես չեմ ասում, թե բարիքի կայսրությունը արևմուտքն է, ոչ, դες բան չեմ ասում։ Հիմի մեր խնդիրը հետեւյալն է։ Մենք հասկանալով այս բոլորը, ես չխորանամ, որ այդ 300-ամյա մեր հարաբերությունների խոտորության մեջ, ես ասում եմ, որ պետքա մենք շարժենք դեպի մեր քաղաքակրթական օրանը, մեծ մերձավոր արևելքը, արագ կապեր ստեղծենք, իրական կապեր ստեղծենք Իրանի հետ, Հնդկաստանի հետ, Սաուդյան Արաբիայի հետ, եւ ակտիվ մասնակցենք այդ ամբողջ տարածաշրջանի, որտեղ կարևորագույն կոմունիկացիոն համաշխարհային հանգույցի, ոչ թե հանգույցներից մեկի, ամենակարևորագույն, որտեղ մենք հազարամյակներով գործել ենք, այդ անվտանգային համակարգի ստեղծմանը, որի մեջ ես տեսնում եմ, որ արդեն կա հասկացողություն եւ Իրան եւ Սաուդյան Արաբիայի եւ բանը արաբական եմիրությունների Հնդկաստանի մեկ նրա մասին, որ Հայաստանի պետությունը արտաքին կառավարման տակ է գտնվում եւ մենք հրաշալի գիտենք, որ դերից է նա կառավարվում։ Այո։ Հիմա ասում ենք ինչ պետք է անել։ Այսինքն ակնհայտ է, որ այս պետությունը դա չի անելու։ Այո, մենք, այսինքն հասարակական, օրինակ ենթադրենք, կա Կիլիկիայի կաթողիկություն, որը ինչ որ այդ մերձավոր արևելքի կոպիտացած հայության, ну, պետական չասեմ, բայց ինչ որ ներկայացուիչն է, որը բոլորի կողմից ընդունված է եւ ճանաչում։ Այո, մեծ հեղինակություն ա վայել։ Այո, այդ այն ազատ մարդիկ, նրանք ազատ են գործելու, պետքա իրենք գործեն, եւ մենք էլ որպես հասարակություն, դուք կարծում եք, որ Կիլիկիայի կաթողիկությունը կարող է իր վրա այդպիսի միսիա վերցնել։ Ինչու՞ չէ, ոչ։ Հասարակությունը, ոչ միայն կաթողիկությունը որպես, այսպես ասած, դեմք, բայց այն որ Սաուդյան Արաբիայի դեսպանները, այն որ
բանի Պակիստանի դեսպանը եւ այլն հիմել Իրանի բոլորը հանդիպմեն խոսում են խոսալու նյութեր կա Պան Հովթյան ես գիտեք ինչն եմ ուզում բան անել իրենք իհարկե կարող են հանդիպել կարող են խոսել կարող են պայմանավորվել այո բայց վերջին որոշում այնամենայնիվ Հայաստանի իշխանությունների դու պետք է փոխել եւ մենք տեսանք որ այդպիսի իրավիճակներ եղան որ այստեղ ինչ որ շեյխեր էին եկել եւ այլն եւ իրենց այդպես էլ չընդունեցին այո այդ էլ խայտարակությունը Եվ խնդիրը դա չի, խնդիրը նաև որ եթե ներկա կառավարությունը ինքը իր ծրագրերն է իրականացնում, շատ դժվար է կողմից խորհուրդ տալ, թե ինչա պետք անել։ Ներկա կառավարությունը ինքը ինքն իրեն ոչ մի ծրագիր չունի։ Նրան թելադրում են եւ մեկ տեսքի թելադրության օրինակ ինձ հետաքրքիր ձեր կարծիքը օրես Նիկոլ Փաշինյանը ելույթ ունեցավ եւ ասաց, որ ընդհանրապես բուհերը պետական պետքա կրճատել մնա 8 բուհ եւ այդ բուհերն էլ պետքա տեղափոխել աշտարակ քաղաք։ Գիտեք ինչ, ես չէի ուզում էլի նորից անդրադառնալ այդ կառավարության գործնություն, որտեղ ամեն ինչ ըստ էության դա չէ։ Չէ, բայց դու կառնչվում ես, չէ՞։ Այո, առնչում, դե խոսածնա գիտի որ ոչ մի տես բան չի կարա անի ինքը, ուղղակի խոսումա խոսելու համար։ Բուհերը տեղափոխելուց առաջ պետքա ամբողջը բերի կարգի բուհական այդ կրթական համակարգը, այն հնարավորությունները, որ կա, ասենք դասախոսական կազմով, գիտական կազմով ինքը թողած այդ բոլոր բաները այդ մեխանիկական տեղափոխությունը ոչ մի բան չի լինի։ Կոնցեպտ պետքա լինի, ինչ ենք ուզում։ Օրինակ ասենք, ինչի պետքա բոլորը տեղափոխվի աշտարակ։ Էդ ինչ հիմարություն է։ Ո՞վ է այդ հիմարությունը մտածել։ Այսինքն Երևանի պետական համալսարան տալիս ենք Սուքասյանի, որ ինքը հերթական բանը սարքի, ինչ որ տոնավաճառը ենի տեղափոխում են, ո՞վ է այտենց։ Երևանը այսօր մեր ձեռքով, մեր միջոցներով այս կառավարության քարուքան դարվում։ Դուք հասկանում եք, որ էստի քանակի շինություններ, որ սարքվում է Երևանում, դե հետեւաբար ուսանողությունը Երևանից դուրս տանել է գուցե Երևան թղակ։ Դե գիտեք ինչ, մարդ, որը կրթություն էլ չունի, դե բացի դեղին մամուլից, այդ ինչ խոսացնում եք, բայց մենակ ինքը չէ, ամբողջ այդ կառավարությունները վերցնենք դրանցից ամենագրագետ Հրանտ Բագրատյանից, որևէ մեկը որևէ կոնցեպտ չունեցե։ Հրանտ Բագրատյանի թևավոր խոսքերը մի օր նշեմ, ուղղակի մարդիկ շփոթվեն, ասում էր հայերենը աղքատիկ լեզու է, այդ են դեպքում, որ հայերենը ամենահարուստ բառապաշարով համաշխարհային լեզուն է, չհաշված անգլերենը, որ ասենք արհեստական, նո, այդ տեխնիկայի, տեխնոլոգիայի հետ կապված նոր բառեր է ընդունում։ Այդ մարդու գիտելիքը, այդ մարդու հասկացողություն դա է։ Բայց ասենք մենք մշակել ենք, չէ՞, մեծ խմբով կոնցեպտ, օրինակ, ինչ հասարակական հարաբերություններ, ինչ տիպի արտոնաբերություն, ինչ տիպի ապրելաձև պետքա լինի, տես բաներից պետքա սկսել, քաղաքակրթական, որ ասենք հայկականությունը պահպանող, եւ ոչ թե ամբողջ բանը քաղաքը քարուքան դանել, ահրելի փոշի անդադ բարձրացնել, շնչել ու չկա ու գլուխ գովալ, թե քաղաք են սարքում։ Հələ տեսեք այդ բարձունքները, որտեղ անտառներ էր, այդ Սարիթաղի եւ այլը, ամբողջովին ոչինչ ասում են, գաղափար չունեն, հետո այդ ստեղ ապրող մարդը ինչ առողջություն ա ունելու։ Դու իրանք չեն պատկերացնում, թե ինչ ճնշում ա գործադրում այդ իմունային համակարգի վրա։ Իրանք չի է ակրում, որտեղ մարդը։ Իմ ինչ որ կրթությունից ա, կրթական համակարգը քայքայված, քանդած է հենց այդ մարդկանց շարունակական գործողություններով։ Պետքա բերել 10-ամյա կրթության, պետքա այդ դասագրքերը հիմար մաթեմատիկա էսա փոխել, հին դասագրքերը մասնավորապես սովետական ժամանակ, այն ինչ որ լավն է, նա շփրտած աղբարկը ինչ որ բաներից են խոսում։ Հիմի ասենք հասարակությունը եւ նրա այդ այսպես ասած մտավոր խավը մեծ գործ ունի, որ բացատրի, ասենք գիտեք ինչ,
ես որ քննադատում եմ սովետ միություն եւ այլ, ես նաեւ տեսնում եմ քննադատում եմ այն իր առաջի փուլը, երբ որ մեր ոսկորների վրա այդ մեզ քայքայելով ստեղծեց սովետ միություն, բայց ես ընդունում եմ, որ ասենք ինչ որ ժամանակահատված մեծ զարգացում է եղել Հայաստանի եւ կապված սովետ միության ընդհանուր այդ համակարգի հետ, բայց ԵԱՏՄ համակարգը դա չի, դա դեգրադացվող դիսիպատիվ համակարգ է, որից պետք է օր առաջ դուրս գալ, պետք է ախր ճանապարհը սարքել դեպի հիմա հարավ փակուղին, այո, ուրեմն ունենք կառավարություն, որը այդ ամբողջը չի անում, ընդ որում մեր կողմից ընտրված կառավարություն, որ ամբողջ հույսը այն էր, որ պիտի դա արվեր։ Ես էլի ուզում շեշտել, կներեք։ Հասարակական կազմակերպություններ, գիտնականներին, ես չգիտեմ, հասարակական գործիչներին միավորող կազմակերպություններ, որոնք այնքան ազդեցիկ լինեն, որ կարողանան կառավարության վրա իրենց ազդեցություն տարածելով այդ ամբողջը անել։ Այսինքն, եթե մի կազմակերպության մեջ ամբողջ հավաքված լինեն, ասենք, Հայաստանի մտավորականության մեծ մասը, դա կարող է ազդեցիկ կազմակերպություն լինել եւ ստիպել, որպեսզի կառավարությունը վարվի այնպես, ինչպես ճիշտ է համարում։ Դա էլ հո կառավարությունից կախված չի, որ մենք միավորվենք եւ դառնանք այդպիսի կազմակերպություն։ Գիտեք ինչ, բնության մեջ մենք շատ ենք հանդիպում այդ տիպի վիճակի, ասենք դուք եթե նայում եք Սավաննանում, Սավաննայում մի կողմից բաներն են, գոմեշները, որոնք ամեն մեկը հզոր են, մի կողմից առույցների պրայդնա, շատ քիչ ալնում, որ գոմեշները հասկանում են, որ իրական թշնամին ովքեր են եւ համախմբվում են, երբ որ գոմեշները համախմբվում են, առույցներին ուղղակի ջարդում փշրում են, էլի, բայց եթե գոմեշների մեջ համագործակցությունը թույլ է, այդ առույցների պրայդը, որը ամեն մի առույց ավելի թույլ է, քան գոմեշը, ինքը սրիկայությամբ խմբով հարցակում հոշոտում է, մոտարպես այս տիպի սցենարը։ Շատ լավ օրինակ բերեցիք, հիմա մենք այդ իրավիճակի մեջ ենք, հիմի պետք է այդ հասարակության մեջ հասունանա այդ գիտակցությունը, որ ինքը իսկապես ինչքան էլ խոր փախնելու տեղ չուն, սա է իր հայրենիքը եւ օպտիմալ իր կյանքը ինքը կարա դասավորի արժանապատիվ պատիվ իր հայրենիքում, ոչ թե օտար երկում, ինչ ձևի օտար երկի ուզում ա լինի, եթե դու հայ ես, քեզ համարում ուզում ես հայ մնաս, այնտեղ չես կարա լավ զգաս։ Հետևաբար մենք պետք է կազմակերպենք եւ պարտադրենք, ճիշտ եք ասում, դրա համար կա հայություն ամբողջ աշխարհում, պետք է բոլոր այդ ամբողջը սուբյեկտիվ դառնա, եւ սկսի համագործակցել։ Իհարկե այս կառավարությունը ամեն ինչ անում է, որտեղ ինքը ուրիշի թելադրանք տանում, որպեսզի թույլ չտա այդպիսի միավորում։ Հիմա ասենք պատկերացնում եք, ինձ երեք հայտնեցին, որ մոտ 1 միլիոնից ավել կա դիմում քաղաքացիություն ստանալու։ Մենակ Ռուսաստանում ապրող հայերի թիվը այս օֆիցիալ տվյալները սաղ սուտ են։ Հետ ես ասում եմ, ոչ օֆիցիալ, կոնկրետ չեմ կարող անուն ազգանուն ասեմ, բայց շատ բարձրաստիճան ռուսական չինովնիկից 6,250,000-ից ավել հայ մենակ Ռուսաստանում ապրում։ Եվ ընդհանրապես հայերի թիվը թե ինչ կամ է, ոչ մեկը ճիշտ չի ասում, ինքը քիչ չի, բավական մեծ է, կան նաև… Եվ դու կարծում եք, որ այդ միլիոն դիմումներից մեծամասնությունը հայեր են։ Դե մեծամասնությունը ակնհայտորեն հայեր են, կան եւ ոչ հայեր, այդ արդեն ուրիշ, հնարավոր է ոչ հայեր էլ, դա ուղղակի պետք է հասկանում եք, որ մեր պետությունը պետք է ունենա ազգային, իսկապես ազգային անվտանգություն։ Այո, բայց ազգությունը ինքը գաղափարը, ազգությունը ինքը հալածված է բոլոր տեսակի անձնագրերից, բոլոր տեսակի հաշվառումներից։ Դուք ասում եք, չգիտենք ինչքան հայ կա։ Այո, որովհետև դա համարվում է ամենավատ տոնը, որ դու ազգությամբ ես հաշվում, բոլոր ազգերը հավասար են,
բոլոր ազգերը իրար հետ են եւ մենք չունենք այդ բանը։ Ինչ ունենք ազգության հաշվառելու համար։ Դուք ունեք մի հատ որևէ բան, որ ասում է ազգությունը կարևոր է։ Այո, կա քաղաքացիության տալու մեխանիզմ, որ պիտի ապացուցես, որ հայ ես, որպեսզի քաղաքացիություն տան։ Եվ միայն այդտեղ է մնացել։ Մենք պետք է մեր խնդիրները, մեր պատկերացումներով, մեր մշակութային եզրի մեջ կարողանանք լուծել, եթե հայը հայկական մշակույթից դուրս է, նա արդեն իմ համար հայ չի։ Բազմաթիվ հայեր կան, որոնք գտնում են տարբեր մշակույթների մեջ։ Ճիշտ է, բայց այդ մարդիկ նաև որոշակիորեն հայկական մշակույթի ծիրում են։ Երբեմն վերադառնում են այո։ Այո, ուրեմն մեր խնդիրը պետք է լինի այդ մարդկանց վերադարձնել եւ այստեղ արգելել ուրիշ հատկապես խորտ մեր ներաշխարհին մշակույթների ներմուծումը, աղանդների եւ այլն կտրուկ պետք է արգելել եւ դրա ոչ մի մարդու իրավունքներ, չգիտեմ ինչ որ կոնվենցիաներ եւ այլ հիմարություններ հետեւից չընկնել։ Այո, դա այն ժամանակ, երբ որ դուք հնարավորություն ունենաք դա անելու, այսինքն ինչ որ բան փոխվի, իսկ հիմա մեր դռները բաց են բոլոր տեսակի եւ աղանդների եւ մշակույթների։ Բայց ո՞վ է բացի, այդ նշ դուք հիմա ընդգծում եք, որ իմ ասածը, որ ինչ է ներկայացնում իրանից այսպես կոչված հայկական իշխանությունը բոլոր ժամանակներում։ Այո, բոլոր իհարկե, բոլոր։ Որոշ ասենք թեթև բաներով, որ ասենք գուցե նախորդիների մեջ ավելի չգիտեմ, հայկականության շունչ կար, քան սրանց մեջ ընդհանրապես չկա։ Դա համայն դեպս, եթե այդպեսի շունչ կար, ոչ այն ժամանակ, երբ որ իրանք իշխանության էին։ Հա, դե իշխանության ժամանակ իրանք զբաղված են եղել միայն թալանով, որը չի էլ պատժվում, տեսնում եք, չէ՞, այդ ինչ նենիմներ, բան, ոչ Ռոբերտ Քոչարյանը, ոչ Սերժ Սարգսյանը, ոչ Լևոն Տեր-Պետրոսյանը, ընդհանրապես ոչ ոք, պաստորեն, այսինքն կարելի է թալանել, սպանել եւ այլն եւ չպատժվել։ Ես նորից եմ ասում, մենք ունենք մեծ ներուժ, մենք թույլ ազգ չենք, մենք հենց մի փոքր կազմակերպվեցինք, այդ Արցախի հարցն էլ կլուծենք եւ Ադրբեջան, ես Շուշի դեկլարացիայի հեղինակն եմ եւ ասում եմ, որ ասենք մենք այնտեղ շատ մեծ հնարավորություններ ունենք ընդհանրապես այդ արեստացին պետությունը ուղղակի կազմակերպելու, վերացելու բարեկամ ժողովուրդների երկիր, դա լեզգիներն են, թալիշներն են, ավարցիներն են։ Ես ավելի գախնի բան եմ փոքր ասեմ, որ հենց մի գալիս են Հյուսիսային Կովկասի ժողովուրդներից ներկայացուցիչներ, կարևոր, եւ ասում են, որ քաղաքակրթորեն մենք պատկերացնում ենք ապագան ձեր հետ, այսինքն ի՞նչ է նշանակում, որ ուսում, պատկերացումներ, ինչ բանա ընտանիք, ինչ բանա բարեկամություն եւ այլ, այդ ինվարիանտ արժեքներն բոլոր ժամանակների համար։ Եվ դա մարդկայնությունը, երբ որ ասենք մարդը պետք է իր ընտանիքով, իր ազգակիցներով, իր բարեկամներով, անկախ բարեկամներն էլ կարող են տարբեր ազգին ներկայացուցիչ արարչագործությամբ զբաղվի, ոչ թե թալանով զբաղվի, եւ մի տեսեք ինչ է այդ սաղ միջանցքների խնդիրը, որ նրանք դրել են Պուտինի կառավարությունը։ Ինքը այդ կառավարությունը ոչ մի բան չունի արտանել, բացի թալանից։ Ինքը ինչ է, այդ միջանցքը ո՞ւմ է, ումից պաշտպանում։ Ինքը ուզում է, որպեսի ենթադրենք Չինաստանից այդ բերները գան, ասեն իր հսկողությամբ եւ ինքս դրանից ստանա շահույթ։ Դա ամենաճիշտ է, այո։ Նոր աշխարհում, երբ որ այս տիպի զարգացում է, այդ թալանչիների ձեռքերը կտրելու են եւ ամենամեծ կազմականդվող թալանչի հաստատություն դա սիոնիզմն է, որը այս ընթացքում միայն զբաղվել է երկրներ կործանելով, թալանելով, ցեղասպանությունների, նա ամբողջ աշխարհում դեռ այդպիսի բաներ շարունակում են կատարվել։ Շարունակում են, բայց Ջիբրալտարը, օրինակ ձեզ Պանաման եւ այլն։ Այսինքն ահագո խնդիրներ են եւ կարծում եմ, որ այդ խնդիրները եւս պետքա
Իհարկե, մենք ասենք, երբ որ ասենք նույն նոյանտապանից մարդիկ խոսում են եւ զուգահեռներ են անցկացում Արցախի եւ Կոսովոյի մեջ, ուղղակի կատաղացում են, այն գեր։ Դու մտնում ես այն դաշտը, երբ որ համատում ես դրանք, ասում ես նույն խնդիրն է, որը անարդարության դաշտն է, ասենք Կոսովոն երբեք չի եղել այդ մուսուլմանական բանը Սերբիայի սրտում, արեստատին բան ես, դու անարդարություն ես բանը, ուզում ես անարդար ձևով իբր Ղարաբաղի հարցը լուծես, չի լինելու դա, դա լինելու արդար ձևով, արդարության ձևով, ասենք ես օրինակ կոչ եմ անում նաև ասենք իրանական կողմին, երբ որ ասենք ինքը շնորհավորում է իր դեսպանը Ադրբեջանի այսպես ասած հաղթանակի եւ այլ կապակցությամբ, ինքը մի հատ մտածի, որովհետեւ մենք հազարամյակներով իրենց բերված քարտեզում համենայն դեպս մեր պատվությունը Քրիստոսից առաջ 2500 թիվն է, իրենք իհարկե իրենց մի քիչ ավելի շուտ են բան անում, էլի 2850 տարի, մեզ 150 տարի բան են անում, էլի պակասացնում եմ, իրական այդ պայն է, իրական չի է, դե հիմի ես ուզում ասեմ, չի կարելի, որտեղ մարդիկ են, մենք տեսնում ենք, ասում ենք, այ մարդ, եթե դուք ճիշտ եք, դե ճիշտ եղեք ամեն մինչև վերջ, հիմի ասենք, երբ որ Պուտինը խոսում է Ուկրաինայի արեստական լինելու ձևալևար, ինչ որտեղ նա ճիշտ ասում, բայց դե որ ճիշտ ես ասում, ասա որ Ադրբեջանը արեստական հենց դուք եք, քո պապիկն ա ստեղծել, Տրոցկին, Պուտին, ինչի՞ ես ասում դա, դրա համար նա պատժվելու է, ամեն դեպքում պարոն Գևորգյան, մեր հաղորդման ավարտին ուզում եմ ասել հետևյալը, որ հայ մտավորականությունը մտածելու տեղ ունի, դե մտածում ենք, ինչպես ինքնակազմակերպվել, այն վիճակը, որ հիմա կա, դա շատ հեռու է այն գործնական վիճակից, որը կարող է որևէ բան փոխել այս երկրի մեջ, եւ եթե շարունակի այդ կրավորական կեցվածք ունենալ, ինքը երբևէ չի մասնակցի որևէ իրադարձությունների փոփոխության։ Հարգելի Տիգրան, դե ես բոլորը հասկանում եմ, մտավորականներից ես շատերին գիտեմ, որ շատ մտահոգ են, գիրք են գրում մանրամասը, թե ինչպիսի պետություն են ցանկանում ունենալ հավաքական հայ ժողովուրդը, շարադրվում ամբողջ կացութաձևը, ինչպես պետք է լինի, եւ այդ բոլորը արվում է մեր սուղ հնարավորություններով, բան մեկը ասենք, գիտեք ինչ, մեր հայրենակիցների միամտություն, մեկը կարող է զանգի, ասի, որ գիտեք ինչ, մի հատ զենք սարքեք, սենց արեք, այ ընկեր, զենքը անհատական խոհանոցում չեն սարքում, մտավորականը կարա սարքի, որ պետությունը տենց խնդիր դնի, այո, երբ որ ասենք Սովետ Միությանը տենց խնդիր է դրած, սարքեց բոլոր զինատեսակներ, ես հավատում եմ դրան, այո, հայերը ունեցան առանցքային դեր, եթե հայրը չնեին, հիմա խնդիր դնող չկա, եւ մոտ ապագայում կարծես թե չի էլ երևում, որ խնդիր պետք է դնեն, հետեւաբար մենք արդեն մեր հաշվարկները անենք, որ մենք գոյություն չունենք, չէ, այսինքն պետք է գտնվեն ինչ-որ կազմակերպություններ, հասարակական կազմակերպություններ, որոնք իր վրա վերցնեն այդ գործը, դե տենց փորձեր արվում, հա, բայց կա այդ փորձերը, ես վախենամ վերջանալու Նեմեսիս երկրորդով, որտեվ SPP անհանդուրժողականություն, սեփական, ու սեփական արդեն չեմ էլ ասում ժողովրդի նկատմամբ, սա օտարացին մի երևույթ է, խայտարակ մի աղանդ, չգիտեմ ում է, ինչին է հավատում եւ այլ, բոլոր տեղերը խցանումներ է ստեղծում, եւ չի թույլ տալի բնական զարգացում լինի, եթե մի փոքր այդ բնական զարգացման հարցը լուծենք, ապա կտեսնեք շատ արագ Հայաստանը կվերափոխվի եւ կդառնա, շատ լավ, եկեք սրանով այսօր ավարտենք մեր հաղորդումը, մենք մեր ժամանակը խախտել ենք, շնորհակալություն ձեզ հետաքրքիր զրույցի մասին, մենք համար մենք կշարունակենք ձեզ հետ քննարկել օրվա
հասարակական, քաղաքական եւ կարեւոր ուրեմն ասպեկտները, որոնք որ ցավոք սրտի ըստ էության քննարկումներ չեն անցնում, այլ մանիպուլատիվ ինչ-որ բաներ են լինում։ Իսկ մեր հրուստատողներին էլ ուզում եմ մաղթել ամենայն բարիք եւ միջև նոր հանդիպում։ Ես ուզում եմ միայն ավելացնեմ, որ կթվա թե մենք նույն բանն ենք կրկնում, բայց իրականում այդ հարցերը միարժեք դրանք են։ Մեր քաղաքակրթական խնդիրը եւ անվտանգային համակարգը մենք պետք է մերզավոր արելքում ստեղծենք, եւ դրա բոլոր նախադրյալները կան, եւ այդ դեպքում մենք խնդիր չենք ունենա, կգնանք Հայաստանում նույն քեսապ գնացքը կնստենք, գնանք քեսապ մեր հարազատների մոտ, կհանգստանանք, իրենք զգան, որ եւ այդ ամբողջ մի հատ տարածա շրջան կլինի, եւ ոչ թե գնաց ասենք միտեղ քեզ ասեն գիտես ինչ վատ արտայ խաչիկես կամ չգիտեմ ինչ ես։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալություն եւ միջև նոր հանդիպում։